Այսօր արտահերտ նիստից առաջ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի մոտ խորհրդակցություն է տեղի ունեցել նախորդ օրը քննարկված եւ ընդդիմության կողմից լուրջ քննադատության ենթարկված ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի կազմավորման կարգը փոխելու մասին ազգային ժողովի հանրապետական падգամավորների նախաձեռնության հետ կապված։ Արդեն ազգային ժողովի նիստում նախագծի առաջին ընթերցմամբ քվեարկությունից առաջ падգամավոր Արփինե Հովանեսյանը հայտարարել է, թե բանակցությունները շարունակվում են եւ հնարավոր է կոնսենսուսային լուծումներ գտնվեն։ Այնուամենայնիվ ընդդիմությունը եւ ԲՀԿ-ն դեմ են քվեարկել եւ նախագծը ընդունվել է անհրաժեշտ 66 ձայնով։ Ավանդույթի համաձայն հանրապետական Մուրադ Մուրադյանը այս անգամ քվեարկել է գործընկերոջ փոխարեն եւ ըստ էության հենց այդ քվեարկության արդյունքում նախագծը ընդունվել է, այլապես այն չէր հավաքի անհրաժեշտ 66 ձայնը։ Քվեարկությունից հետո ընդդիմության ներկայացուցիչները նշել են, որ ՀՀԿ-ի առաջարկած կոնսենսուսային տարբերակն էլ ոչինչ չի կարող փոխել, եթե էական լուծում չտրվի հարցին։ Ընդդիմությանը մնում է բոյկոտել էթիկայի հանձնաժողովի աշխատանքները։ Իրանք ասում են, որ հիմա, եթե համաձայնվում են, որ պետք է լինի մեկական ներկայացուցիչ, ոչ թե վետո իրավունք, այլ կոնսենսուս մինուս մեկով որոշումներ ընդունվեն, այսինքն 6-ից 5-ը պետք է քվեարկեն, որպեսզի որոշումը համարվի ընդունված։ Այդտեղ խնդիր կա, այդտեղ մենք ասում ենք, որ այդ դեպքում պետք է դասակարգվեն այն հարցերը, որոնք պետք է ընդունվեն գուցեև կոնսենսուս մինուս մեկով։ Կարող է այդպեսի ասենք հարցեր լինեն, որի համար անհրաժեշտ է ավելի մեծ համախողություն, բայց օրինակ վարույթ ընդունել հարցը, եթե պետք է լինի կոնսենսուս մինուս մեկով լինի, դա նշանակում է ըստ հենց առաջի պահին կանխել, որպեսզի որևէ խնդիր չմտնի էթիկայի հանձնաժողովի օրակարգ։ Դրան մենք դեմ ենք։ Ըկավորը ավելի հանդուրժողաբար վերաբերվել խոսքը սուղված է քաղաքական մեծամասնությանը այն հարթակներում, որտեղ որ իրենք ճունեն բացարձակ ամբողջական տիրապետության հնարավորություն, մյուս քաղաքական ուժերի մասնակցության դիրքորոշումներն արտահայտելու եւ այլընտրանքային որոշումներ կայացնելու հնարավորության հանդեպ ավելի հանդուրժողաբար է պետք նելա հասա է մեր պարզ դիրքորոշումը։